Մարզական ընտանիքներին հավաքելով մեկ հարկի տակ, Արցախի սամբոյի ֆեդերացիան նշել է վերջին ձեռքբերումը։ Կիպրոսում կայացած Եվրոպայի երիտասարդների և պատանիների առաջնությանը մեր սամբիստները նվաճել են 2 ոսկե, 2 արծաթե և 1 բրոնզե մեդալ։ Շնորհավորելով չեմպիոններին ու մրցանակակիրներին, ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարգսյանը նշել է, որ կշարունակեն ջանքերը մարզիկների պատրաստման և պայմանների ստեղծման ուղղությամբ։ Արսեն Կարապետյանը 4 մենամարտում էլ հաղթել է։ Կիսաեզրափակիչ գոտեմարտեցի հույն մարզիկի հետ և եզրափակչում Ռուսաստանը ներկայացնող մարզիկի հետ։ Միջազգային հարթակներում ծածանելով Եռագույնը, նրանք Արցախը ներկայացնում են աշխարհի տարբեր անկյուններում։ Կրթության, գիտության և սպորտի նախարարը նկատել է, հաղթարշավը շարունակելու համար սամբիստները կամքև ներուժ ունեն։ Դա են վկայում վերջին տարիների արդյունքները։ Սա երկրի ճանաչման հիմնական ուղղություններից մեկն է։ Այսօր աշխարհը նաև հայտնի սպորտսմենների անուններով է ճանաչում երկիրը և այդ երկրի ժողովրդին։ Մեր երկիրը այդպիսի ճանաչման և մեծ ներուժ ունի, և կամք, և անհրաժեշտություն։ Մեր մարզիկները մրցասպարեզներում ներկայացնում են 2 պետություն, 1 հայրենիք, դրանով իսկ ճանաչելի դարձնում թե Հայաստանի Հանրապետությունը և թե Արցախը։ Արցախի սամբիստների հաղթանակներով նախագահ Բակո Սահակյանն ուրախ է։ Այն ոչ միայն առողջ ապրելակերպ է, այլ նաև աշխարհին Արցախը սպորտային երկիր ներկայացնելու առաքելություն։ Երկրի ղեկավարը մատնանշել է մարզիչների քրտնաջան աշխատանքը, առանց որի մարզիկները չէին հաջողի։ Մենք ի սրտե շնորհավորում ենք ձեզ, սիրելի չեմպիոններ և մրցանակակիրներ։ Հատուկ ուզում եմ շնորհավորել ձեր մարզիչներին։ Առանց նրանց բարձր արհեստավարժության, քրտնաջան աշխատանքի և հոգատար վերաբերմունքի անհնարին կլիներ հասնել նման բարձր բարձունքների։ Սա միաժամանակ և ոգևորիչ է և պարտավորեցնող։ Ոգևորիչ, որովհետև յուրաքանչյուր հաղթանակ հզոր լիցք է հաղորդում մարզիկներին, մարզիչներին, հասարակության։ Պարտավորեցնող, որովհետև յուրաքանչյուր հաղթանակից հետո անհրաժեշտ է ոչ միայն նվաճած բարձունքները պահպանել, այլ նաև դրանք զարգացնել ու ավելացնել։ Սամբիստների համար երկրի ղեկավարը լավ լուր ուներ։ Չի բացառվում, որ ֆեդերացիան ունենա ևս 1 մարզադահլիճ, որի հասցեն արդեն հայտնի է։ Կազմակերպչական աշխատանքներն առաջիկայում։ Մինչ այդ Եվրոպայի չեմպիոններին և մրցանակակիրներին պարգևատրել է ազգային անվտանգության ծառայության տնօրեն Սամվել Շահրամանյանը։ Մարզիչների համար նվերներ էր նախատեսել ոստիկանապետ Իգոր Գրիգորյանը։ Դավիթ Հովսեփյանին Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը պարտավորեցնում է անել ավելին։ Այս տարի դարձա Եվրոպայի չեմպիոն։ Հիմա ձգտում եմ աշխարհի տիտղոսին հասնել, որը կկայանա հոկտեմբերին Տաշկենտում, ամեն ինչ կանեմ այդտեղից վերադառնամ ոսկե մեդալով։ Արցախցի սամբիստների հաղթանակի շնորհիվ Հայաստանի թիմը Եվրոպայի առաջնությանը գրավել է 2-րդ պատվավոր տեղը։ Տղաներն ընդունել են նաև Հայաստանի սամբոյի ֆեդերացիայի շնորհավորանքները։ Հանդիպումը համեմվել է մշակութային համարներով, իսկ վերջում մեդալակիր մարզիկները լուսանկարվել են նախագահ Սահակյանի հետ։ Նարեկ Սահակյան, Մհեր Մկրչյան, օր